Շատ խնդալուկ X, վերջին զանգից սերիա 76 X-ը ուղարկել է Զոյ Մայլյանը իմ Instagram-ին, Սայաթ Ծոպլոգի Instagram-ը, ստիա ներքևը գրած եմ, դի բաժանորդագրվի դու եղեր։ Գնացինք X-ը նայել։ Ուրեմն, այս մարդկանց հետ X-ը կապ չունի, X-ը կապ ունի Արամի հետ։ Ահա։ Նայեք, Արամը լողնագը ու մեզի մի կռուպնի պլանով իրանց հուս կուտան։ Ուշադրություն դարձրեք մազերին, մազերը սպես ճակատի վրա է լրիվ, հա, տեսեք, պարզ կերևա, ահա։ Բայց ճակատի վրա է մինչև էս պահը։ Հիմի կադրը կփոխվի ու մազերը տեսեք ինչ կեղնի։ Տերեմ, ակուրատնի սպես ետ է տարած։ Բերեք մի հատ էլ նայենք։ Տեսեք, մազերը ճակատի վրա է, կադրը կփոխվի, մազերը ակուրատնի ետ է տարած։ Դուք կդուրը ուշադիր եղեք, էլի, ուշադիր, սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք, եթե X-եր կնկատեք, ուղարկեք Սայաթ Ծոպլոգ Instagram-ին։ Իսկ ես ձեզի կուզեմ մեծ ուրախությամբ ըսեմ, որ այս տեսահոլովակը կտեսնեք, Նինան է Տիտանյան, կստացի։ Առաջին հայկական Pixar 3D ոճի մուլտիպլիկացիոն տեսահոլովակը, որը գեներացվել է արհեստական բանականությամբ, արդեն ունի 100,000 դիտում։ Էս էլ Ռուբենն էր Եսայան, ու լիքը այդպես հերոսների կգտնեք էս մուլտիկ տեսահոլովակում, մտեք YouTube, գրեք Սայաթ, մալադես փեսա ու վայելեք էս խելառ տեսահոլովակը։